Աստղագուշակ 2022 աղեղնավոր, կանխատեսում ձեր նշանի համար։ Պատրաստ եղեք փոփոխությունների, հիմա դուք պետք է հրաժարվեք նրանից, ինչը հնացելու անպիտան է դարձել, բայց նշանի որոշ ներկայացուցիչներ դա ուրախությամբ ու թեթև չեն անի, իսկ մյուսներն էլ կփորձեն հետ բերել հին ժամանակները, պահել ձեռքից գնացող հարաբերությունները, կապերն ու ծրագրերը, իրենց ժամանակներն անցած բաները։ Դարվա սկզբին կպակասի թեթևությունը, ճակատագրին վստահելու ունակությունը։ Հենց այդ պատճառով էլ նշանի շատ ներկայացուցիչներ կնախընտրեն չհաշտվել անխուսափելիի հետ, այլ պայքարել դրա դեմ։ Դա այնքան էլ մեծ սխալ չէ, ճիշտ է, ստիպած եք լինելու զուր վատնել ուժերը, փոխարենը իսկապես անգին փորձ ձեռք բերելու, ինչպես նաև ձեր ու շրջապատողների մասին նոր բան իմանալու շանս կունենաք։ Ինչքան տարին առաջ գնա, այնքան հանգիստ ու ինքնավստահ ձեզ կզգաք, այնքան հեշտ կլինի կարևոր որոշումներ ընդունելը, առաջնահերթությունները դնելն ու ծրագրերում որոշակյություն մտցնելը։ Շատ աղեղնավորներ հրաշալի հոգեվիճակում կլինեն, շրջապատողների հետ կկիսվեն դրական հույզերով։